Հարգելի Տիկին Գյուրեղյան, ճիշտ ասած ես չէի ուզի անդրադառնալ այս խոսույթին, ես չէի ուզի անդրադառնալ այս հարցին, բայց դուք ինձ ստիպեցիք, որ ես անդրադառնամ այս հարցին եւ ես կանդրադառնամ։ Ես երբեք իմ աշխատանքային գործունեության ընթացքում չեմ խախտել բժշկական սուբորդինացիայի կանոնները, բայց ես այսօր կխախտեմ ձեր թույլտվությամբ իհարկե բժշկական սուբորդինացիայի կանոնները եւ կասեմ հետեւյալը։ Նախ առաջին հերթին որպես մանկավարժ դուք կասկածի տակ եք դնում միջին մասնագիտական կրթությունը, որին տիրապետում է 16500 բուժքույր Հայաստանի Հանրապետությունում եւ առանց այդ օղակի առողջապահությունը կաթվածահար օղակի կլինի, եթե չլինի այդ օղակը։ Բացի այդ, իսկ ով ասեց, որ բոլորը պետք է ունենան բարձրագույն կրթություն։ Մենք մի կողմից ուզում ենք միջին մասնագիտական կրթությունը բերել արդիականացնել ավելի շատ մարդիկ ունենան միջին մասնագիտական կրթություն, մյուս կողմից ասում ենք, որ պետք է բոլորը ունենան բարձրագույն կրթություն, այդպես ոնց է լինում, եւ արդյոք մեկը մյուսի հետ կապ ունի, որտեղ բարձրագույն կրթություն անցածները այլ գործառույթ են կատարում, միջին մասնագիտական կրթություն անցածները այլ գործառույթ են կատարում, բայց ես հիմա ձեզ կհիշեցնեմ բարձրագույն կրթություն ունեցած 10 էջանի կենսագրություն ունեցած մարդու իմիջիալուց ձեզ շատ լավատեղիք, բոլորիդ լավատեղյակ Արամ Մինասյանի կենսագրությունի, դեպ ես դա կարդացել եմ, Արամ Մինասյանը 30 տարի երևի եղել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի տնօրենը եւ ես 18 թվականին մտել եմ այդ հիվանդանոց, ինչին եմ ականատես եղել, որ այդ հիմնարկը կարելի էր կոչել ամեն ինչ, բացի հիվանդանոցից։ Ինչ բառ ուզում եք գտեք, չգիտեմ, մարդկային գիտակցությունը, մարդկային երևակայությունը ինչքան կարող է անսահմանափակ լինել, ինչ ուզում եք գտեք, բայց ոչ հիվանդանոց, դա առողջապահական կենտրոն չի եղել։ Եվ 2.5 տարիների ընթացքում ես բավականաչափ աշխատանք եմ այնտեղ կատարել եւ դրա մասին կխոսեմ բոլոր այն մարդիկ, ովքեր դրան ականատես են եղել։ Այս փոքրիկ կենսագրությունը, ինչպես որ դուք նշում եք, այս փոքրիկ կենսագրության հետևում կանգնած է տարիների բազմաչարչար աշխատանք, գիշեր եւ ցերեկ, տարիների բազմաչարչար կրթություն, անընդհատ, շատ էլ որ ես չեմ գնացել բարձրագույն կրթական հաստատությունում ստանալու, բայց ես անընդհատ սովորել եմ, անընդհատ։ Հոգատարություն է թաքնված այս փոքրիկ կենսագրության ետևում, սեր է թաքնված այս փոքրիկ կենսագրության ետևում, հարգանք է թաքնված, որը ասում եմ, ես երբեք չէի ուզի խախտել, որովհետև ես կարծում եմ, որ բժիշկ բուժքույր հասկացողությունը դա մի ընդհանուր համակարգ է, դա պետք է չբաժանել իրարից ոչ մի պարագայում։ Թերևս այսքանը կասեմ սկզբի համար, բայց թող ինձ ներեն բոլոր բժիշկները եւ բոլոր բուժքույրերը, ես ոչ մեկի մասնագիտությունը չեմ դնում կասկածի տակ, ոչ մեկի, որտեղ նրանք ամեն մեկը կատարում է իրեն տրամադրված գործը, հասանելիք։